Ողջույն, մենք լսողներ եւ դիտողներ, լրատվական ռադիոնետ, լսում, կրքին եւ իզեն հաղորդումն է կրքին մեր եթերում, քանի որ ուրփատ է։ Միրա Պապայանն է այսօր մեր տաղավարում մշակութամետի համահիմնադիրն է, ողջույն։ Եվ շնորհակալ եմ, որ այսօր մեր տաղավարում եք։ Ողջունում եմ ցեզ, ես ելեմ շնորհակալ խոսելու ենք մշակույթից, ուզենքից ու զենքի մշակույթից եւ աստիճանաբար կանք մշակույթից խոսենք եւ մշակութամետից ինչ փุลում է այսօր ծրագիրը եւ ինչով է զբաղվում։ Մշակութամետը սպահին մտածել է իր քնությունների ավարդին այդ փุลին այս տարինեն են ավարտի ելում եւ նախատեսում ենք արդեն մի նոր կարգ մցնել մեր դասընթացների մեջ անցած է 2.3 տարվա ընթացքում արդեն մեր սաները, որոնքոր կներգրավեն որպես կամավոր ուսուցիչներ եւ իրանք արդեն կներգրավեն ուրիշ դյուղերում դասավանդելու սկզբից ավակոսուցիչների հետ եւ ընթացքում իրանք իվորչը կդառնան արդեն անկախ ուսուցիչ, որը որ կարա իր վրա այդ պատասխանատվությունը վերցնի։ Նաեւ ա պարզա, որ ցանկանում ենք ավելացնել յուղեր, այս պահին մեր աշդրությունը գեղամասարի վրա է։ ըհը։ Ինչքան ժամանակ է որ կամշակութ ամենը։ 2021 թվականի հունվարից։ Իսկ կարևորության մասին եթե խոսենք, չնայած դուք մեր յետերում դրա մասին խոսել եք, բայց դա շատ վաղուց էր։ Ես ուզում եմ կրկին հիշեցնենք մեզ հիմքերը, որտեղ են հիմքերը հենց եղելա հարցերից, այդ հարցերի պատասխանների մի մասնակազմում մշակութամետի գաղափարը եւ գործերնությունը եւ ինչ նպատակունի, իսկ հարցայիներ ինչ անել 2020 թվականնի այդ ակտիվ գործողություններից հետո, որ մեզ այս արդյունքը չի բավարարում մինչ օրսэл եւ ոնց է դարցալուց։ Եվ մի շարք պատասխանը մեր համար նրաններ, որ պետք է մինոր սերունդ ունենալ, մի նոր պատասխանատվության եւ պետական մտածելակերպ, որ ոնց որ չը պտի բացատրես, ժամանակ կորցնես, ասես գիտես ինչ հայերենից սիրելը, լավա, ճիշտ բանա, հայլինել է դի սսսա, այլ իրանք ուղղակի արդեն այդ մտածելակերպը իրանք մոտ լինի, որ մենք ավելի լուրջ, ավելի երկարատև խնդիրների մասին խոսենք եւ մենք մեր պատկերածը, մեր հերազած հայ տեսակին նաեւ փորձելով մենք նմանվենք, այնպես չի որ մենք այդ կատարյալ տարբերակն ենք, բայց ուզում ենք նաեւ կրթենք, որ մեզնից ավելին ու ավելին առաջ եւ զարգացած լինեն այդ սերունդները հայ այդ տեսակը ո՞ն է մշակութա ճանաչ եւ մշակույթը կրող եւ նաեւ ցենք կրող մարդն է հայ մարդը իրական դուք ո՞նց եք պատկերացնում Այո, առաջին ինքը հենց ճանաչողը եւ հստակ կարերցող իրան պատասխանտա հայը ինչա լավ սենց ասենք էլի եւ այդ հայը կոչվելը գնած ասելով չէ լավ կամ մենակ հիշել որ մենք առաջի Քրիստոյանն ենք այո այդ յանի վերջավորությունը էլ չշրջեմ այլ լետի հենց գիտակցելով քո հետ հետ գնալը վերլուծելով ճիշտո՞ս խալը քո պատմության ընթացքով բայց ամենակարևորը տեսնելով քո ապագան դուրես ուզում գնաս մենք շատ կարանք խոսանք անցալի մասին կարանք հբարտանանք ունենք շատ տեղ հբարտանալու ունենք նաև ոչ այդքան հաջող, չէ, հատվածներ պատմության մեջ, բայց հստակ մենք պետք է այն գործանենք, որը որ տեղի գթողնի այն հաջորդ սերունդներին, այդ գործը ավելի թափով կբնել եւ շարունակել։ Այո, հենց հայի մի պատասխաններից մեկը լինել է հենց դա։ Իսկ եթե մենք մշակույթը չի մնանանք ինչ, չէ, բայց ձենք ունենանք, մենք կկարողանանք հաղթել հասկանում եք հարցը առաջանում է այդ zenk-ով լավ ես ինչի՞ մարեմ պայքարում այդ zenk-ին ինչնա պետքը իմ համար չի կարա տարանջատվի zenk-ը առանց մշակույթի որովհետեւ իմ համար հենց zenk-ը մշակույթ պահպանելու համար նաև է ស្គի էթնոսիчә, ឧទាហរណ៍, ինչ որ համաձայնվել որ այսօրvanis duel հայ չէ, այլ ឧទាហរណ៍ համակերպի essence vilayet կամ gubernia կամ ինչ որ մի հատ ուրիշ բան կոչվելու, չէ? Մենք ուզում ենք կលնենք մեծ հայքի նահանգների գրողը եւ մեծ հայք մեծ հայքի դրոշի տանողները, եւ էտի հենց հենց գαλλիսա մշակույթի իր մեջ ոչին էր գრავում մենակ յերաշտությունը, արվեստը, մշակույթի ընդհանուր հասկացողությունը եւ այո հենց մշակույթի համար պետք է պայքարել նա Ես հենց տեսակն է մեր այդ մշակույթ ասվածը։ Համտեսակն է մեր պատմությունն ամes ցույց տվել, որ մենք չունենք ուղակի ուրիշ տարբերակ։ Մեր այսորվadrության հակարակորդը, ու գիտեք, մեր համար էդի պետք է ունենք, որ ինչ որ միտեղ էդի բախներից բերելա, որ մենք այդ կարքի ծշնամի ունենք, որը որ ուղակի այդ ուժն է հասկանում։ ա, Մենք չենք կարող էդի միած հստակեցնենք, էդ ուժեղանանք ու էդ ծեցը ջարդ տանք, որ եթե խնդիրը էլ չառաչանա թե մենք նախընտրում ենք ովոր մենակ այդ լեզուն հասկանու փորձել իրա բացար մակարդակների, չգիտեմ, ֆիլիսոփայության մասին խոսել։ Այդի չի լինի տենց, բայց այն մարդով որ կրում է այդ միտքը զարգացած, ինքը ուղղակի հասկանում է, որ նաև այո լույսումը այդ տեսակի է, դա որովհետև չես կարող ուղղակի շրջանցես, որովհետև իրանք ժամանակավոր մեր հարևաններն են։ Մենքստեղ հականք ու եղել ենք կլինենք, գիտենք քանիս են եկել անցել բայց ինձ որ հակառակը չդառնա հանկարծ, այո, մենք պետք է դա ցանենք, այդքան մի բան։ Մի դապ երբ եկա կես մտքին։ Լավ հարց եք տալի։ Գիտենց մի օր չեմ կարա նշեմ, գիտեք, դա էտի շատ ըը կապֆաʦա ընինչ այսօր այսօրվա դրության քո գործերնությունն ինչի վրա է կենտրոնացած։ Եթե մինչև 20 թվականը ես պատկերացնում եայի որ ह, հայաստանին եւ հայերին ես կարամ օգտակար լինեմ իմ չգիտեմ հաջող լինել իմ արվեստում եւ էդի հաջողությունը էդի լավ կհպարտանալու տեղ կլինի ապա 20-ից հետո էդի լրիվ երկրորդականը չի դարել այլ շատ շատ այն վերջին պլաններից է դարել ես հասկացել եմ որ գործը հիմա ուրիշ է որովհետեւ էտ ամեն ինչի ձերծ իմ համար ավել լավ լինել հաջող երաժիշտ եւ ուրիշ ինչ որ չի հաջողություններ չունենալ, բայց ունենալ պետականություն ու մենակ լինել ինչ որ մի փոքր մասնիկ այդ պետականության իմ համար նախընտրելի է եւ այս օրվա դրությամբ դրանից կարևոր բան չկա։ Ո՞վ էր ասմին մասնակցել էիք դուք։ Այո։ Իսկ այդ вороշման ինչպես եկաք այ այ դիտ կարամ հստակ ասեմ որ դա շատ բնական սովորականի մեջ այդ որոշումը ես կասեմ երևի երազանքնել գուցե ինչ-որ մեկի ավար մի քիչ թվայս տարօրինակ բայց ես ասում եի կլինի մեր սերունդին այդ հաջողությունը որ մենք էլ ազատագրենք ինչ-որ մենք էլ մասնիկ լինենք մեծ հայքի ազատագրման հետքապված այո հիմա արդեն կսենցը ստացվել բայց ես էլի գտնում եմ հետարքիր էս փաստը որ մենք հլո ունենք այդ հնարա որությունը պայքարելով, որտեղ եթե մի հատ մի քիչ հետ գնանք, հիշենք որ Նժդեա ուղակի չի ել ունեցել այս Հայաստանի այսօրվա դրության անկախ լինելը, այո ինքն էլի այդ պայքարը տարել է ու մեզ օրինակը տվել է որ այո կարա լինի ազատագրական պայքարը լեռն հայաստանի օրենքով Յովաննեվալին։ Առաջին ցանկը ճիշտ եմ հիշում որ ծեր հարսանի քյորը դու կունեցա, թե դա առաջինն է չէր չե դա առաջինն չէր եթե առաջին զենքը համարենք, հա, որը ժամանակավոր է եղել պատերազմի wart, բայց ինքը այդ ճանապարհը քո է, է տանցնելով, լավ։ Կարանք ընդունենք որպես դա, բայց դրանից հետո եկել է, է Սյունիքը, Սևլեչի եւ իշխանասարի իրադարձություններով։ Մի խոսքով զենքը ինքնիշ չի կարա միակ էս մեկը լինի, parzavor es հարսանիքի նվեր ստացած ինքը նշանավորა, ինքը մի ուրիշ Ինչ ինչ որ որտունի միանշանակ բայց այդ ցենք կոչվածը մենակ է հենց հենց այդ հաստագ ցենք չէ՞լի ցենքը եւ մդքի ցենքնա եւ այդ ցենքը որի մասին որ խոսում ենք այդ ամենին չէ զուգահեռ է թվում են ու իրանք իմ համար իրանք չեն տարաջանտվում Ձեր ընտանիքում այս մշակույթը բավականին կարծրացած է։ Դուք էլ ձեր քինը աննանել, ով մեր տղավարուն եւս պատմել է այդ ամենի մասին, հեշտ է ընտանիքում նույն գաղափարի կրողը լինել եւ դա որքանով աոքնում, որպեսի ամեն ինչ այլ կերպ անցալվի, այսինքն շրջապատում էլ դուք փորձեք ընտանեկան այսպես այդ մշակույթը տարածել։ Դա ոնց ա լինում ե դե առաջինը երևի այդ ընտանիքը կազմելուց առաջ դու բացի այդ զգացմունքների այդ ցերը, չէ, Իվ, նաև գաղափարը, ամենայն դեպս մեր դեպքում հենց գաղափարն աղել, հենց մշակութամետի շնորհիվ ով մենք իրար ճանաչել ենք եւ մեր ընտանիքը ստեղծվելա, այդ դեպքում ուրակել տենց հարցը կային աշ, չի, եւ իրար հետ պայքարել եւ այդ տեսակետը ունենալ եւ քիսվելու ուրիշների հետ բարса որ ավելի հեշտ է եւ այո է գուցե այդ խնդիրը չի առաջանում տանը որ եթե սոր ոնց որ, որ, որ կարող ենք ինչ-որ մի ուրիշ գործով զբաղվենք, եթե կարելի է գնացած, չգիտեմ, սահմանապագյուղերը երեխաների հետ անցկացնել, չգիտեմ, գնալ մի ուրիշ տեղ քրակային, մենք գուցե հիմա այդքան մեծ նով չենք զբաղված, ինչքան փորձում ենք ժամանակ դրամադրել ուրիշներին հետ ինչ-որներ փորձը կիսվելով, բայց դրանով չեմ էլ ուզում արդարանան, որովհետեւ այո, ամեն յուրաքանչյուրս մեկը պիտի այդ ժամանակը դրամադրենք ու ինչքան կարեն ենք հմտանանք այդ sense-ը ցավորական բանդարնը Դուք ասացիք, որ պատերազմին մասնակցում եք եւ նախ կինում երանի եկտալիզ որ այդ պիսի օր կա որ, որ ինչ-որ մի հայրենիքի հատված ազատագրեք, բայց որ չեղավ այնինչ եղավ։ Հիասթափություն կար թե ամեն դեպքում։ Դուք ինչ որ ճափով անդրադարձաք դրան, բայց ես ուզում եմ ավելի փորձենք մանրամասն։ Ինչպես պիտի առաջ շարժվել ու այդ հիասթափությունը ինչպես թողնել մի կողմ, եթե դա կար։ Եթե դու ընդունում ես, կո ազգակոպետությունը ненց ոնց որ կա ու այն ցախի մեջ որտեղ որ դու գտնվում ես, այդտեղ հիաստափությունը դու չես այլ սпасում։ Դու ողկի ասում ես լուծումները հราวորնա ու փորձում ես փնտրել։ Այո, ես հիմա այլի սпасում եմ, այո, ես գիտեմ որ այդ օրը լի գալույա, են մյուսում կփորձեն գոնե հախտանակ ինչ որ ձև մեր գրբանում դրած արդեն մտնենք մարտա դաշտ։ Ինչ կապվացա մնացած հարցերին դու երբոր նվիրված գործելությունից ցավալում их их որքում էտի անկեղծ է դու ուղակի ականկալիքներ ճունես դու միայն հարցը որ քես տալիս ես ես էս գործ ինից ինչ կախված էր արի մինչև վերջ արի էտի հաջող եւ ես էլ ինչ կարամ անեմ որ լինեմ օգտակար դու երբեք չես ակնկալվում որ քես պետությունը պետականությունը ինչ որ բամ պարտավոր է իմոտ տենց հասկացողություն չկա իմոտ մենակ է նա մտեցումը որ յուրաքանչյուրս մեկը էտի պետություն ենք պետական մասնիկ ենք եթե էտ մոտեցումով ապրենք, ինձ թվում է այդ հյաստափությունը ուղակի կողքի կգնա։ Այդի, այդի անցողիկ բանա ինչ որ կարճ ժամկետ հարցերում իսկ երբ որ դու երկարատև պատմության մասին ես խոսում, այդ ուղակի մի հատ դասավորը որ, որ պետք է ուսումնասիրես, վերլուծես ու գնաս առաջ։ Կան ավելի շատ ծենքից մի քիչ խոսենք, որքանով էք ծանոթ ծենքի մշակույթին եւ ծենք գրելուն, ծենքը կիրառելուն։ Դուք երբ գնացիք պատերազմ, ամբողջովին այդ ամենը գիտեիք ինչպես պիտի վարվել ծենքի հետ այո չէ, ընդ էքի մարտական անգերն են ինձի սովորացրել եւ այդ ընթացքը հենց եղելա զենքի այդ ցանոթանալու ուսումնասիրելու եւ հիմա իլ չեմ ուզում ասել, որ ես շատ լավ դիատապետում եմ զենքին, որովհետեւ այո գիտեմ, որ հələ շատ ու շատ աշխատելու տեղ կա, ավելի շատ զենքեր կա, որ ես կուսեմ ավելի ուսումնասիրել, ավելի ճիշտ այդ գիտարը գիրառելով լավ ասենց ասենք ինչիք օգում ասել այդ հմտությունն օնել ճիշտ գրիք ճիշտ գրիք դը տիրախավորել այո ինչպես ասենք եւ հլը աշխատելու շատ տեղ կա ու ուղակի իմանալ, որ եսի չգիտեմ ավտոմատ կալաշնիկովնա կամ ես նռնակեսա կամ դիպուկահարի զենք էսա, դրանով չի ավարտվում։ Դու ո՞նց ես իրանք դիրապետում, կարո՞մ գործերնություն ծավալես։ Ես կարամ դրա օրինակ ուղակի բերեմ իմ մասնագիտության հետ, չէ՞, ես ալտահար եմ ըստ մասնագիտության եւ ասենք թե լավ, հետո ինչ որ 20 տարուց ավել ես երաշխությունով եմ զբաղվում բայց մինչ օրս էլ որ ինձ հարցնեն, չէ հլա, ամբողջ չէ, չգիտեմ շատ ու շատ բաներ կա որ ինձ ձեռնտու չի, եւ որ բեմի վրա ես ուզում եմ, չգիտեմ, մարդկանց հետ ինչ որ երաշխություն կամ արվեստ մատուցել, այդ աշխատանքը միջդ գնում ու գնում Mira, pues ինվելումը շակույթը որքանով է տարածվում մեր հասարակության մեջ։ Արդյոք դուք տեսնում եք այդ տենդենսը, որ ինչ որ միտում կա եւ ցանկություն կա, որ այդ ամենին ծանոթ լինեն ու պատրաստվեն հաջորդ պատերազմին։ Ես, senz asem, դիտեցի արձանագրենք, որ ցավոք այդ զարգացումը, որ կա, տարածումը ինքը այհենց ընդępնա, որ փանակը ոսկորինա հասել։ Եթե դիտի մեր մտողներ մի քիչ ավելի չսպասելով որ կլնի կամ եղել արդեն, բարձա ուրիշ հաջողություններ կլենք ու ես դրա ակնկալիք ունեմ։ Դրա համար որ ասեմ այնինչը հիմա կա, չեմ կարող ասեմ ինձի բավարարումը, բայց չեմ կարող ասեմ որ դեղի բան չունենում, որովհետեւ շատ ու շատ հիմա արդեն թիմեր կամ չգիտեմ կազմակերպություններ, որոնք որ դրան հենց ուշադրություն են դարձնում, մարտիկ սկսում են իրանց շապհատ կիրակին, համենայն դեպս իրանց հագստի օրը դրան են տրամադրելը, դա մի մեծ օրինակ է, մի մեծ հաջողություն է, բայց դա հայ ազգի իր ըստ պատմության մասշտաբի հաշվառնելով դա հլը բավարար չի Գուցե այդպեսի օրվոր ռազմական բալանսը կվերականգնվի։ Ռազմական, գներեք։ Բալանս, այսինքն թշնամական կողմի հետ մենք կարողանանք դեմ դիմաց դուրս գալ եւ վստահ լինել, որ մենք հաղթանակ կունենանք։ Բալանսը գիտեք ինչ, ինձ թվում է մեր ուժերը ճիշտ գրի օկտագորցելու խնդիրն է եւ միասնակառունություն լինելը ավելի իմ համար խնդիրն է որովհետեւ պատմության ընթացքում սկսած Վարդան Մամիկոնյանից չենք նա հայքնահապետից ու չգիտեմ Անդրանիկով, Նժդեհով եւ մնացած մեր մեծերով իրանց օրինակը տեսնելով հա իրանք չի սпасել, երբ որ պետի բալանսի կա։ Իմ մոտ այդ մոտիվացիան, այդ հասկացողությունը կա որ մենք հայ ենք, ինչի համար ենք պայքարում, ինչի համար էս ճակատամարտը մեր համար կարևոր ու ուղակի չեն կարա էլի, ընդունենք, որ լավ, էս մի անգամ սիջեցինք, երկու անգամ, 3 անգամ։ Չէ, էտի անընդունելի է։ Դրա համար ես չի այդքան ուշադրություն դարձնի բալանսի, այլ ես գուզեմ մենք խոսանք ներքին մեր բալանսի մասին։ Ինչքան զենք ունեցող, չունեցողների քանակը Հայաստանի ներսում։ Այդ բալանսն է ինձ ավելի հետաքրքրում։ Եվ ինչքան պատրաստակամության մասին։ Այո նանը շանակետի էտի այհենց գալիս է այդ լրիվ հարցերի պատասխանը համենայն դեպսի ես երբ ռուսել եմ ստանամ հասկացել եմ որ էտի ուղղակի հիմա գնաս սկսես ամեն մեքեն ասելով sense shaker-ներում ժամանակ կկորցնես ու հաջողության կարող չհասնես Մշակտամետը հենցանում է այդ, այդ ապակա գործերությունը, որ ուղղակի հետո խնդիր չլինի, որ պիտի հելնես գնաս ապաշխանից։ Ուղղակի սովորական լինի ու մենք չհերոսացնենք նրանց, ովոր դրսից են եկել կամ էլ ովորստե տեղից տուն տեղը թողել է, հել գնացել է դա սովորական պիտի հայի համար գործերություն լինի ու ընդհանրապես էդի չպիտի հերոսացվի կամ ասենք դիտս ինչ-ի տեսին քարից։ Այդտեղ խնդիրը մեր համար։ Ինչպես Մոնտեները ասում, դա սովորական է այդտեղ զարմանալու բան չկա այո ձեր մարտական ընկերները ասացիկ որ ծես սովորածրել են նաև պատերազմի դաշտում ընդհանրապես ձեր մարտական ընկերները արդյոք այս նույն գաղափարներն էին գրում նույնը նկատիունեմ հա հայաստանի վերաբերյալ ես կասեի որ իրանք ոչ թե մենակ կրում են իրանք ոչ թե որըս էլ այդ գործայինությունը ցավալում են ամեն մեկ իր հհապարտանալու հլը տեղ է քա որ բացի ռազմի դաշտից, պատերազմի ար հետ անցնելուց հետո իրանք նաև առօրյայում իրանք դրսևորվում են որպես հայրենասեր, այդ բառը ուղակի ճիշտ ճևով հասկանալը, օվ իր համար պատկերացնում է հենց այդ ձևով։ Հաղորդման ավարտն է արդեն եւ ուզում եմ որպես հավելում եւ ամփոփում կամ կոճ, եթե ունեք, խնդրեմ։ Ես ուղղակի միշտ ասում եմ որ հայր ջան եկեք կպնեն գործի։ Եկեք եկ, իրար հետ յուրաքանչյուրըս, որը մի խնդիր ունի, ուղակի գանք, ասենք եղբայր, այսօր ես եկել եմ քեզս խնդիրը ուզում եմ իրար հետ լույս ենք առաջ գնանք, որ ընդհանուր գործում մենք ավելի հաջողակ լինենք։ Այդ միասնականությունը եւ ընդհանուր գործին մոտենալը, եթե մենք դրան կարածինք հասնենք, ուղակի բոլոր հարցերը մեր համար շատ հեշտ կլինեն ու թշնամին ովակի իր գլխի ճարը լրի որի զև կլինի։ Շնորհակալ եմ շատ։ Իսանեգլեսում կամ դիտում զրուցում եմ Իմիրա Բաբայանի հետ, ով մշակութամետի համահիմնադիրն է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ հաջողություն։